Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը հրավիրել է 6-րդ արտահերթ նիստը։ Օրակարգում ունենք մեկ հարց, որը կառավարությունից ազգային ժողով է ուղարկվել անհետաձգելի ռեժիմի որոշումով։ Խոսքը վերաբերում է աշխատանքային օրենսգրքում փոփոխությանը վարժական հավաքների դեպքում աշխատանքի վարձատրության կազմակերպման կարգավորումներին։ Հանձնաժողովի նիստը իրավազոր է 3 անդամ և 4 անդամ հանձնաժողովի միացավ նիստը ավելի քան իրավազոր է, քվորում ունենք, հետևաբար քվեարկության եմ դնում նիստի օրակարգը հաստատելու հարցը։ Ովքեր են կողմ, հանձնաժողովի նիստի օրակարգը այս մեկ հարցով հաստատելուն։ Կողմ, 4 կողմ, դեմ ձեռնպահ չունենք, նիստի օրակարգը հաստատված է, հարգելի գործընկերներ, հիմնական զեկույցի ձայնը փոխանցում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալին, նախագիծը ներկայացնելու, խնդրեմ պարոն Սարգսյան։ Շնորհակալություն։ Հանձնաժողովի հարգելի նախագահ, հանձնաժողովի հարգելի անդամներ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային զուգակցի մեջ լրացումներ փոփոխությունը կատարելու նախագիծը։ Խոսքը գնում է 24-րդ հոդվածի, որով երաշխիքներ են սահմանվում վարժական հավաքների մասնակիցների համար, խոսքը գնում է վարձատրության երաշխիքի մասին։ Բուն ներկայացնեմ ձևակերպումները և նպատակը։ Նախատեսումը, որ մինչև 30 օրացության օր ընթացքում շարունակվող վարժական հավաքների մասնակցելու պարագայում, ինչպես գիտեք, աշխատողները վարժական հավաքների մասնակիցներ ստանում են որոշակի գումարներ համապատասխան, բայց խնդիր է առաջանում, որ աշխատողները, որոնք աշխատում են և մեկնում են վարժանքների, խնդիր են ունենում իրանց եկամուտի պահպանման մասով։ Առկա երաշխիք կարգավորումներով կան երաշխիք աշխատատեղի պահպանման մասով, բայց աշխատավարձային մասով չկար։ Բարեբախտաբար փորձը ցույց է տալիս, որ հիմնականում գործատուները կամ մասնակի են փոխհատուցում, կամ ամբողջովին շարունակում են վճարել աշխատավարձը։ Եվ գիտեք, վերջի որոշումը, որ վարժական հավաքների տևողությունը նախատեսվել է 25 օր։ Եվ այդ իսկ պատճառով օրենքով սահմանել ենք, որ մինչև 30 օր վարժանքների մասնակցելու պարագայում գործատուն առնվազն վճարելու է տարբերությունը, այն տարբերությունը, որը աշխատակիցը ստանել է պետության կողմից վարժանքների հավաքելու համար, մասնակցելու համար, և այդ տարբերությունը վճարելու։ Օրինակի համար խոսքը օրինակ բերեմ, եթե ես 200,000 դրամ իմ հիմնական աշխատավարձն եմ, և ես մասնակցում եմ վարժանքների և որտեղ ստանում եմ օրինակի համար 100,000 դրամ, գործատուն ապա առնվազն պետք է վճարի այդ 100,000 դրամը։ Ինչ վերաբերում 30 օրից հետոյի հատվածի մասով, ապա նշեմ, որ դա արդեն կարգավորում է գործատու աշխատող հարաբերության համաձայնության շուրջ, կամ եթե կան կոլեկտիվ պայմաններ, այնտեղ կարող է նախատեսվել համապատասխան կարգավորում։ Այս նախագիծը, այս փոփոխությունը ազդելու է այն մարդկանց, որոնք աշխատում հարաբերությունը աշխատող գործատու աշխատանքային են, այլ ոչ թե ծառայությունների մատուցում։ Խոսքը իրանց մասին է։ Հաջորդիվ, դա տարածում է բոլորին, նշեմ, որ որոշակի փոփոխություններ են լրացումներ են կատարվել օրենքում, միջև ազգային ժողովի քննարկում այս նախագծում, որոնք միջև այսօրվա նիստը, հաշվի առնելով այն արժեքը, որ հստակություններ անհրաժեշտ, որը ֆիքսեցինք։ Եվ քանի որ այս նախագիծը խնդրում ենք քննարկել անհետաձգելի կառավարության կողմից, խնդրում եմ համապատասխան ռեժիմով այն քննարկել և ընդունել։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ես մեր գործընկերներին ևս մեկ անգամ տեղեկացնեմ, որ ձեզ բաժանված, լրամշակված տարբերակն ենք հիմք ընդունում, որովհետև մեր կողմից գրավոր առաջարկներ նախագծի վերաբերյալ չեն եղել, բայց նախագծի հեղինակը կառավարությունը հստակեցման համար խմբագրական փոփոխություններ է կատարել, մասնավորապես ավելի հստակեցնելու համար, որ առաջին 30 օրացության օրը պարտադիր վճարվում են, այդ ուրեմն մինչև 30 օր օրացային բարերը փոխվել են առաջին 30 օրացային օր, դրանից հետո նոր մնում է գործատու աշխատող
պայմանավորվածություններին եւ հոդվածի երկրորդ պարբերությամբ հստակեցվել են մի դեպքում, որ առաջին մասը խոսք վերաբերում է մասնավոր հատվածի աշխատողներին, երկրորդ մասը խոսք վերաբերում է պետական հատվածի աշխատողներին, թեև նախորդ ձևակերպումից էլ դա անկալելի էր, բայց տրոհումից ավելի հասկանալի է դառնում. Առաջին դեպքում գործատուն մասնավորն է, երկրորդ դեպքում գործատուն պետությունն է եւ հստակեցում, որ առաջին 30 օրացույցային օրը այդ պարտադիր դրական տարբերությունը վճարվում է։ Եթե հարցեր ունեք հիմնական զեկուցողին, համեցեք հարգելի գործընկերներ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, կցանկանայի, որպեսզի ավելի բացեք, ինչ է նշանակում պարտադիր առնվազն դրական պարտադիր տարբերություն։ Այս հասկացությունը կընտրեմ ավելի մանրամասնել։ Շնորհակալություն, եւս մի անգամ փորձեմ ավելի մանրամասն ներկայացնել, եւս նույն օրինակով վերենք, 200,000 դրամ աշխատավարձ եմ ստանում եւ մասնակցում վարժական հավաքներին։ Եթե որքան էլ տևի վարժական հավաքներ, չնայած որ արդեն որոշվել որ 25 օրից ոչ ավելի դեմ, այնուամենայնիվ մենք սահմանում դրանք 30 օր։ Այդ պետությունը համապատասխան գումարներ է վճարում վարժական հավաքների մասնակցելու ըստ կցված հաստիքի, ըստ ոլորտի, որտեղ վարժական հավաքների մասնակցում համապատասխան աշխատավարձ, զինվորական կոչումի, մարտական հերթապահություն, տարբեր համապատասխանաբար գումարը տարբերվում է, դրա համար հստակ թիվ չեմ կարող ցույց ֆիքսել։ Ես ստանում եմ 200,000 դրամ, պաշտպանության նախարարության վարժական հավաքների համար պետք է նախատեսվում կամ վճարելու է ինձ 100,000 դրամ, ուրեմն իմ գործատուն, եթե ես մասնավոր հատվածի աշխատող եմ, առնվազն վճարելու 100,000։ Առնվազն ինչու ենք սահմանում, դեպքեր կան ու գործատուն հետ քննարկվելուց, ասում են, դա մենք բոլոր դեպքում ամբողջ ենք վճարելու, դա իրանց իրավունքն է, դրա համար առնվազն ենք դրել, բայց պետականի պարագայում առնվազն հասկացություն չկա, այդ երկրորդ պարբերությունը, որ կարգավորումը դրեցինք, հստակ ֆիքսենք, որ պետության պարագայում կանխատեսելի պետք կանի բյուջեի հատվածով, դրան ֆիքսենք, որ տարբերությունն է վճարելու, ունենք մասնավոր, ունենք պետական գործատու, չէ՞, պետություն մասնավոր հատվածը, պետության դեպքում հստակ ֆիքսած է, որ դրա տարբերությունն է վճարելու դրական, մասնավորի դեպքում առնվազն տարբերությունը դրական։ Շնորհակալություն։ Պետության դեպքում դա դրական տարբերությունը դառնում է հիմնական թիվը, մասնավորի դեպքում դա դառնում է նվազագույն շեմը, դրանից եթե բարձր գործատուն վճարի, իսկ մենք գիտենք, որ արդեն պրակտիկան ցույց է տվել, դժբախտաբար ունեցել ենք այդ նաև, բայց չկապեմ դա պատերազմական գործողությունը, վարժական հավաքների, որոշ դեպքերում գործատուներ շատ ավելի բարեխիղճ են եւ վճարում են ամբողջ աշխատավարձը, այս դեպքում մենք նվազագույն շեմ ենք տալիս, գոնե տարբերությունը վճարելու։ Այլ հարցեր։ Շնորհակալություն, ինձ մոտ հարց չի, ուղղակի հանրության համար, որպեսզի հարցեր չառաջանան, ինձ թվաց դուք մոռացաք նշեք, պարոն Սարգսյան, որ այս օրենքը վերաբերում է այս սույն օրենքը ուժի մեջ մտնելուց հետո, հա, այդ վարժական հավաքների մասնակցողների վրա, որպեսզի մարդկանց մոտ հարցեր չառաջանան, շնորհակալություն։ Ես անեմ, ինձ հետաքրքիր է, ավելի շուտ գործատուներից եմ ստացել նման հարց, ասում է, իսկ երբ որ գործատուն, մասնավորի մասին է խոսքը, վճարումը այդ մյուս մասով անի, չէ, այնտեղ հարցնում են, իսկ գործատուներից հաշվանցում անելու է պետությունը այդ փոխհատուցման համար։ Ընկալիք ունեն, որ երբ որ այդ դրական մնացորդը գործատուն է վճարում, չէ, այո, իրանց գործատուներին։ Չէ, ոչ, չի նախատեսվում նման կարգավորում։ Շնորհակալություն։ Ես մի հավելում եմ անեմ, կառավարության վերջերս ընդունված փոփոխություններով օրենս դրական նախատեսվեց, որ վարժական հավաքները չեն կարող գերազանցել 28 օրը, ինչը նշանակում է, որ մենք առնվազն 30 օրացային օր ֆիքսելով, այս ժամկետները համապատասխանում են պաշտպանության նախարարության սահմանած վարժական հավաքների ժամկետներին, եւ չի լինի այնպես, որ աշխատող քաղաքացին, ով կմասնակցի վարժական հավաքներին, ինքը ֆինանսական, ուրեմն, խնդիրներ կամ զրկանքներ պիտի ունենա, բայց նաև նախատեսել ենք հետագա հնարավորություն, եթե հանկարծ գերազանցի վարժական հավաքներ ավելի քան 30 աշտանկան, 30 օրացույցային օրն է, այս դեպքում կարգավորումը թողնվում է արդեն գործատու աշխատող փոխհարաբերությունն, բայց մեր ֆիքսված օրը 28-ն է ըստ արդեն գործող
օրենսդրության։ Իսկ փոխհատուցում գործատուին, եթե ինքը դրական տարբերությունը հատուցում է, այս նախագիծը չի նախատեսում, եւ անգամ սրանքից հարկային օրենսգրքի փոփոխություն չկա, որ դա համարեն որպես չնվազեցվող եկամուտ, որպես չհարկվող ծախս։ Այլ հարցեր, համեցեք։ Շնորհակալություն Տիգրան Տիգրանյան ձեր մեկնաբանությունից հետո այնուամենայնիվ եւս մեկ հարցի փորձենք պատասխանել։ Մենք այս պահի դրությամբ ունենք ֆիքսված վարժանքների օր 28 եւ ունենք դրան համապատասխան կառավարության կողմից բերած օրենքի նախագծի լրամշակում, որտեղ եւ գործատուն եւ վարժանքների մասնակցող աշխատողը չեն ունենա որևէ ֆինանսական խնդիր եւ մասն եւ առանձնացրել ենք եւ մասնավորը եւ պետականը։ Բայց դուք հիմա ձեր խոսքում նշեցիք, եթե այնուամենայնիվ 30 օրը անցնի, այստեղ նախագծում նշված է, որ կոլեկտիվ պայմանագիրն է գործելու կամ գործատուի եւ աշխատողի միջև որոշակի համաձայնությունը։ Եթե այնուամենայնիվ դրանք կրեն ավելի այսպես մեծ բնույթ 30 օր անցնի, ինչ եք կարծում, անհրաժեշտություն կլինի, որ եւս մեկ նախագծի փոփոխությամբ մենք այս դաշտը կարգավորենք, թե այնուամենայնիվ մենք վստահելու ենք մեր գործատուներին եւ աշխատողներին եւ նրանց միջև ձևավորված որոշակի համաձայնության։ Շնորհակալություն հարցադրման ավելի հստակ է, փորձեմ ավելի հստակ դնել։ Այն մոտեցում քննարկվել է իրականում 30 եւ 30-ից ավել, բայց քանի որ հաշվարկ մոտեցումը հետեւալն է, նախատեսվել է, որ լինելու է 28 օր, ուրեմն համապատասխան այդ հաշվարկանը մենք 30 օր դրեցինք օրենքում եւ ընդհանրապես օրենքը պարբերաբար փոխելը այդքան էլ տեղին չէ, որ եւ որոշակի դեպքում կարող առնշփոթ է առաջացնի։ Դրա համար հստակ համարը, քանի որ կա մոտեցումը 28 օր կամ 30 օրի միջև, դրա համար դրել ենք։ Դրանից ավել հիմնականում թողնում ենք կարգավորում, եթե ասենք թե, բայց եթե ասենք թե չի նախատեսում նման փոփոխություն ավելի երկար ժամանակահատվածի համար, դրա համար թողել ենք փոխադարձ համաձայն, բայց պրակտիկայից ելնելով դա խնդիր չի առաջացնելու իմ կարծիքով։ Օրենսդրական փոփոխությունը միշտ արվում է այն դեպքում, եթե հարաբերությունները կրում են massական բնույթ եւ արդեն այդ հարաբերությունը կարգավորման անհրաժեշտություն ունի։ Այսինքն, եթե մենք դիտարկենք, որ 30+ դառնում է պարբերական, շարունակական եւ massական այնքան, որ արդեն օրենսդիրը պիտի միջամտի, մենք այդ հարցը կդիտարկենք, բայց այս պահին վերին շեմը 28-ն է, հետեւաբար այս կարգավորումը ամբողջությամբ ծածկում է արկա հարաբերությունները։ Հետագան արդեն մեր փորձառությունը դիտարկումները ցույց կտան, սա կարող է լինել այն դեպքում, եթե բուն վարժական հավաքների գնալ գալ ճանապարհի հետ կապված 30+ ստացվի։ Այլ հարցեր հիմնական զեկուցողին չունենք, ելույթներ, կարծիքներ, տեսակետներ նախագծի հետ կապված, դիտարկումներ չունենք, առաջին թերցումն է հարակից զեկուցող չունենք, ցանկացողները կարող են ինքնին առաջադրվել։ Այժմ հարցը դնում եմ քվեարկության։ Ընդ որում, հարգելի գործընկերներ, ձեզ բաժանված դրամշակված տարբերակն եմ դնում արդեն շրջանառության, որտեղ խմբագրական փոփոխություններ են կատարվել։ Ովքեր են կողմ, նախ այո, քվեարկության եմ դնում փոփոխությունները, բայց ոչ առանձին հոդվածներով, այլ ամբողջական փաթեթով, որ ամփոփաթերթով ձեզ ներկայացված է։ Ովքեր են կողմ, կառավարության կողմից արված 1-2 առաջարկները միաժամանակ փաթեթային ընդունելուն կողմ, 4 կողմ, ովքեր դեմ, ովքեր ձեռնպա, 1 ձեռնպա, 4-5 կողմ, ովքեր են կողմ, ներկայացված փոփոխություններով, ընդունված փոփոխություններով հանդերձ նախագիծը դրական եզրակացությամբ լիագումար նիստերի օրակարգ ներկայացնելուն, ովքեր են կողմ։ 5 կողմ, դեմ չունենք, ձեռնպահ 1։ Շնորհակալություն, նախագիծը դրական եզրակացություն ստացավ, մեզ մնում է քվեարկել նախագծի, այո, որովհետև մենք արդեն սկսել ենք վարժական կառավարությունը ունի որոշում, այս նախագիծը արդեն եկել անհետաձգելիով եւ հաշվի առնելով, որ արդեն կա հրամանը վարժական հավաքների մեկնարկի մասին, այս նախագիծը ընդունել, որում հրապարակումը նշված է, ուժի մեջ մտնում է հրապարակելուց
հրապարակմանը հաջորդող օրվանից, ինչը նշանակում է մենք անգամ 10 օրյա սահմանված ժամկետը չենք պահում այն պարզ պատճառով, որ վերաբերի հենց այսօր թեկուզ վարժական հավաքի կանչվող անձին, հետևաբար ամսի 11-ին վաղը մեկնարկող նիստերի օրակարգում ընդգրկելու համար մեզ պետք է, որ այն քննարկվի 24 ժամվա ռեժիմով, ովքեր են կողմ նախագիծը անհետացքելի ռեժիմով 24 ժամ քննարկելուն կողմ, 5 կողմ, ովքեր են դեմ, ովքեր են ձեռնպահ 1-5 կողմ, հարցը քննարկվի 24 ժամվա ռեժիմով։ Շնորհակալություն, մեր նիստի օրակարգը սպառվեց, նիստը ավարտվեց, տեսություն։